18 տարի Ռուսաստանում ապրելուց հետո Վանյա Սահակյանը կնոջ ու կրտսեր որդու հետ վերադարձավ Հայաստան։ 2.5 տարի արդեն հայրենիքում է եւ հաջողացրել է բիզնես հիմնել։ Այն ժամանակ, երբ Հայաստանում արտագաղթը կտրուկ տեմպերով աճում է, հատկապես մեծ հոսքեր ուղղված են դեպի Ռուսաստան, գուցե զարմանալի է հնչում, որ կան մարդիկ, ովքեր հենց այնպես կարող են վեր կենալ ու վերադառնալ Հայաստան։ Ին տոքսիկոն է եղել, որ վերադարձել եմ, հետս փող չեմ վերացել, ես պետք է գնամ, ու ստեղ տունը չունենք, ասենք, ես տուն չունեմ, որ եկելեմ, ես տունը վաճառել նոր եմ գնացել, բայց ես որոշել եմ, որ պետք է լինեմ Հայաստանում, պետք է դնեմ, հասնեմ նրան, շատ դժվար է, օգնեցի սիչա իհարկե, բայց հաճույքով եմ անում, որտեղ ես իմ երկրում եմ ապրում։ Վանյան ասում է, որ Ռուսաստանում իր գործերը վատ չեն եղել, տուն ուներ, վերջին 6 տարիներին էլ ռեստորան է աշխատացրել, բայց որոշել է, որ վերադառնալու է։ Իհարկե, Հայաստանում միանգամից ամեն ինչ չստացվեց, տարիքն այն չէր, որ հեշտությամբ աշխատանք գտներ։ Դիմեց ռեստորաններից մեկին, հույս ուներ, որ ռեստորանային աշխատանքի փորձը կօգնի իրեն տնօրենի պաշտոն ձեռք բերելու համար։ Նենց հեղավ զանգեցին, պահակի տեղ կա, բայց չէ գա, պահակ աշխատեք, միշտ ասենք տեղ լինի, դե այս աշխատանք լինի, ինչի՞ չէ, աշխատանք համոզ չի, ոչ մի աշխատանք համոզ չի, կարելի աշխատանք լինի։ Գիշերները մնում է այնտեղ, ոչինչ չի անում, լավ երաշխում, լավ մարդկանց հետ շփվել, նույնիսկ մի շեգ մել երազում, ասում աշխատանքից հետո գնամ այնտեղ։ Գիշերները պահակ էր աշխատում, իսկ կեսօրն էր լցնելու համար դիմել էր զբաղվածության կենտրոնին։ Այնտեղից էլ իմացա, որ Եվրամիության ֆինանսավորմամբ միգրացիայի հոսքերի կառավարման հզորացում անունով մի ծրագիր է իրականացվում Հայաստանում։ Ծրագրի նպատակներից է խթանել ներգաղթը։ Իդեպ Եվրամիությունը միլիոնավոր եվրոների ծրագրերը իրականացնում այս նպատակով ու բոլորովին վերջերս ևս 4 միլիոն տրամադրեց Հայաստանին։ Ուզում էին անել սեփական նախաձեռնությամբ, ստացվեց, որ մարդիկ կարող են օգնել նաև։ Այսինքն միջոց չունեի։ Միջոցներ դնել, հա, ես մի քիչ շատ զարմացա, որ արդեն Հայաստանում դեմ միշտ որ գալիս էին Հայաստանից, վայ պատա, վայ լավ չի, վայ ով կարելի է գնալ Հայաստան, միշտ էս էմոցիաները վատ էին։ Իսկ ես միշտ մտածում էի, Հայաստանը մեր տունն է, մեր երկիրն է, լավ ավարտա մերն է։ Վասնետ, այսպես է կոչվում այն ընկերությունը, որ հիմնեց Վանյան։ Ավելի ձեռնտուանել այն գործը, ինչ որ ասենք, քչերն են անում, դժվար է։ Մենք վերապատրաստում ենք մեր զբաղվածության գործակալության հետ եւ զբաղվածային կենտրոնների հետ, ասենք թափուր աշխատատեղեր ենք գտնում, վերապատրաստում ենք մարդկանց, աշխատող մարդկանց, գործազրկների, տեղավորում ենք աշխատող։ Դպրոցից բացի Վանյան հիմա էլ մեկ այլ գործունեություն է որոշել ծավալել, արդեն սեփական միջոցներով, մեղվաբուծությամբ է զբաղվում։ Ես միշտ մտածել եմ, որ Հայաստանի մեղրը պետք է ունենա այնպիսի անվան, ինչ որ կանյակն է Հայաստանում։ Ձեզ նման մարդիկ սակայն քիչ են, այսօր հայաստանցիները շարունակում են արտագաղթել Ռուսաստան։ Մեր այս դիտարկմանը Վանյան պատասխանեց. Ստիպված ես լինում գնալ, ես մարդկան չեմ կարող խորհուրդ տալ, որ չգնաք, հասկանում եք, ես խորհուրդ կտամ, եթե գնում եք, բոլոր դեպքերում մի մոռացեք, որ գնում եք վերադառնալու, ես միշտ ասում եմ, նստած ասում եմ շրջապատում, որ խոսում ենք, ես էլ ասում եմ, փող աշխատեմ, մի քիչ շատ փող աշխատեմ, գնամ Հայաստանում բիզնես կրնեմ, տեսա, որ այդ փողը ոնց աշխատում ես, այնպես էլ ծախսվում ես, դու չես կարողանում փոխ հավաքես։